2015 Գյումրիում Ավետիսյանների ընտանիքում տեղի ունեցած սահմռկեցուցիչ ոչրագործությունը հուզիչ կինոպատումով հայտնվել է եվրոպական մեծ էկրանին։ Նարինե Մկրտչյանի եւ Արսեն Ազատյանի նրա մասին, կամ թե ինչպես նա չվախեցավ արչից ֆիլմի համաշխարհային պրեմիերան, տեղի ունեցավ Ռոտերդամի 48-րդ կինոփառատոնում ներկայացվելով պաշտոնական ծրագրում։ Ֆիլմը մեծ հետաքրքրությամբ են ընդունել եւ հանդիսատեսը, եւ պրոֆեսիոնալները։ Սա լուրջ ֆիլմ է ճիշտ բռնության մասին։ Այն հակասությունն է, թե ինչպես մենք, որպես մարդ Արարած, կկրթենք մեր երեխաներին։ Արդյոք մենք կփոխանցենք նրանց մեր դաժանությունը, մեր վարքագիծը։ Սա բարդ ֆիլմ է, բայց շատ հարուստ, ու այն պետք է ցուցադրվի ամենուր։ Այսօր Plus Film արտադրության հիմնադիրները ներշնչվելով իրական դեպքերից Հայաստանը ցնցած ոչրագործությունը դիտարկել են մարդկային արժանապատվության տեսանկյունից եւ չափազանց նորպ այս թեման եւս մեկ առիթ են դարձրել խոսելու հումանիզմի մասին։ Պետք է նշեմ, որ սա շատ գեղեցիկ ֆիլմ է եւ հրաշալի կառուցվածք ունի։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե այն վրեժխնդրության մասին է, բայց ամենևին այդպես չէ, իրականում սա զոհաբերություն է։ Մեծ բավականություն ստացա դիտելով այն էկրանին։ Սկսած 1992-ից Նարինե Մկրտչյանն ու Արսեն Ազատյանն արդեն 8-րդ անգամ են մասնակցում Ռոտերդամին, որը հայտնի է գնահատման իր բարձր չափանիշերով։ Կինոխցիկն այստեղ հրաշալի է աշխատում, թեև ֆիլմը սարսափելի պատում ունի, բայց այն ավարտվում է, ասես հաստատելով, որ կյանքը շարունակվում է։ Այստեղ անչափ մեծ է մարդկայինը։ Ֆիլմի եվրոպական նորամուտն անարզական չի մնացել։ Հեղինակներն արդեն հրավերներ ունեն Իսպանիայից, Ուրուգվայից, Կորեայից, Չինաստանից եւ Միացյալ Նահանգներից։ Իսկ ռեժիսորները նոր կինոնախագծերով մասնակցում են Բեռլինի կինոփառատոնին։ Նունե Ալեքսանյան, Լուրեր։